Մենք վերադարձանք եւ շարունակում ենք մեր եթերը։ Այսուհետ հանգստյան օրերին հերոստացույցից չկտրվելու եւս մեկ առիթ կունենաք։ Մեկնարկում է Հերոսների լիգան։ Լաց ծիծաղ էմոցիաներ, նոր մեքանախագիծ, սուր զգացողություններ, այն խոստանում է լինել անմոռանալի։ Արդեն այս կիրակի կարող եք դիտել ժամը 18:10-ին, թե ինչ է լինելու մեր հյուրերը էլ ավելի մանրամասն մեզ կպատմեն։ Մեր հյուրերն են եւ այսպես Վահե Խաչատրյանը, Աննա Խաչիկյանը, Անյուտ Դարփինյանը եւ Տյուշ Գևորգյանը։ Բարի առավոտ բոլորին։ Ողջույն։ Շնորհավորում ենք ձեզ նոր նախագծի կապակցությամբ եւ եկեք հասկանանք ինչը այս լիգան, ինչ է իրենից ներկայացնում եւ ընդհանուր գաղափարը որտեղից ծնվեց։ Եվ ոնց ասացիք, լավ ծիծաղ, այսինքն մենք կլացենք, երեխեք կծիծաղեն։ Գնացինք 3-4 Ահա զարմացած նայում են իրար։ Լավ, ինչ նախագիծ է, հումոր, բայց միևնույն ժամանակ նաև ինչ-որ սուր Տյուշ զգացողություններ։ Գևորգյանը որպես նախագծի պրոդյուսեր այժմ կասի։ Ասեք Տյուշ ջան։ Ես հիշում եմ հետաքրքիր գարնանային առավոտ էր, Վահեի հետ շատ Ավրայինի դաշտավայրի։ Լուսամայ դարանը։ Վահեի հետ սրճարանում խոսում էինք ու Սուրճ էլ եք խմում։ Այո, Ապսոս մենք դες հիմա չենք կարող սուրճ առնել։ Հա, բայց եկեք սուրճ ենք խմում սուրճ։ Դե առավոտը սովորաբար ճիշտ է սուրճ խմել։ ու գաղափարը ծնվեց, մտածեցինք ինչքան հետաքրքիր կլինի, որ երկու պատանեկան թիմեր իրար դեմ մրցեն սպորտային, ինտելեկտուալ մրցույթներում, բարձեն միջանձնյա հարաբերություններ եւ այդ ամենը Եգիպտոսի լավագույն հյուրանոցում, Ռիքսս Ռադամիսում։ Ու վեր կացանք, գնացինք մեր գլխավոր գործընկերոջ մոտ, նստեցինք մեքենան, հաստատվեց նախագիծը, գնացինք, նկարեցինք, եկանք ձեր մոտ։ Իանալի, բայց ձեզ։ Լավ, ինչպես ընտրվեցին այդ երկու ինտելեկտուալ թիմերը եւ որ տարիքներ ձեր թիրախը։ Քանի որ արգիլներս ամենառոմանտիկ տարիքը դա պատանեկությունն է։ Դա մի շրջան։ Իսկ ո՞րն է ձեզ համար պատանեկության տարիքը։ Դե ինձ համար չէ, առասարակ համաշխարհային գրականության մեջ եւ ֆիզիոլոգիական տերմինոլոգիայից ելնելով պատանեկությունը սկսվում է 14-ից մինչ 18 տարեկան։ Դա մենք չկանգնենք ցուցակում։ Իսկ եթե մարդիկ հոգով են իրենց պատանեկում, դա ինչ-որ մի բան փոխում է ձեր նախագծում թե Ես կարծում եմ հատուկ մասնագետներ կան, հոգեբույժներ, պետք է մոտենալ ու Հոգեբույժներ։ Շնորհակալություն, զգացված ենք։ Դա գլոբալ, բայց լինում են դեպքեր, բայց դուք 18 չեք։ 19։ Ես 20։ 20, հա։ Այսինքն ստացվեց այնպես, որ այդ հրաշալի տարիքում, երբ փորձում ես աշխարհը գրավել, երբ նոր էմոցիաներ ես ստանում, երբ փորձում ես, չգիտեմ, յուրաքանչյուր հարցին վերաբերվել մաքսիմալ բաց, որովհետև նոր սկսում է կյանքը եւ աշխարհը ճանաչում ես, այնց այդ տրամաբանությամբ որոշեցինք հրավիրել այդ տարիքի երեխաների։ Դե իսկ արգելիներս Հայաստանում ամենաառաջադեմ ըստ իս, ամենամտածող, ամենաերազող մարդիկ դրանք ստեղծագործ աշխատանքով եւ արվեստի նվիրված մարդիկ են։ Մենք բնականաբար հրավիրեցինք Հայաստանի լավագույն արվեստի դպրոցներից ներկայացուցիչներին եւ շոու դպրոցին մասնակիցներին, որի ղեկավարը հանդիսանում է Տյուշ Գևորգյանը եւ Մարիամ Դավթյանը, Տյուշիկինը եւ Տրիո ստուդիոն, որտեղ ղեկավարում են Գրիգոր Դանիելյանը եւ Ռիփսիմե Ելինը։ Դե կարծում եմ այստեղ արդեն աղջիկների հետ մի փոքր զրուցենք, դուք ինչպես ընդգրկվեցիք այս նեղ ցուցակում եւ պատմեք նաեւ մի փոքր ձեր զգացողությունների մասին։ Իրականում երբ սկզբում ստացա առաջարկը Հերոսների լիգայի, մի փոքր լարվեցի, որովհետև առանց ծնողների առաջին անգամ է երկրից դուրս գնալու։ Իսկ դուք քանի տարեկան եք։ 14 տարեկան։ Սկզբում պապան շատ դեմ էր, ընդհանրապես չէր համաձայնվում։ Նորմալ է։ Հա։ Բայց վերջում նենց ստացվեց, որ ես մասնակցեցի Հերոսների լիգային ու մաքսիմալ վառ, լիքը հետաքրքիր էմոցիաներ ստացա, որ մեր հանդիսատեսը Հերոսների լիգա նայելուց անպայման կզգա նույնպես։ Իսկ դուք։ Ես ուղղակի հիշում եմ ոնց է ընկերտյուշը հայտնել այդ նորությունը, որ ես պետք է գնամ Եգիպտոս։ Սենց ուղղակի շատ սովորական օր էր, ոչ մի բան չէի սպասում, ընկերտյուշը նստում ասում է Անյուտ, գիտես որ պիտի գնաս Եգիպտոս։ Ես նայում եմ ընկերտյուշին, ինչ ա կատարում։ Շատ ռանդոմ եմ իմացել ես դրա մասին։ Իրականում շատ ուրախացել եմ, հետո որ իմացել եմ որ Աննան էլ է գալի, ավելի եմ ուրախացել, որովհետև մենք շատ մոտ ենք իրական կյանքում իրար հետ։ Իսկ քո պապան դեմ չէր։ Չէ, որովհետև ես մերոնք սովորեն, որ ես կարամ գնամ օրինակ առանց իրանց ինչ որտեղ նկարահանման, քաղաքից դուրս եւ այլն, դրա համար իրենք սովոր էին։
Իսկ դուք մի թմում եք խաղում։ Այո։ Հրաշալի։ Եվ շոու դպրոցի ներկայացուցիչներն են, այն երեխաները չներկայացան, Աննա Խաչիկյանը եւ Անյուտ Դարփինյանը, նրանք եւ շոու դպրոցի վառ ներկայացուցիչներն են։ Մի փոքր եկեք մանրամասնենք, հա, երկու թիմերն ինչ փուլեր էին անցնում եւ ի վերջո հաղթանակը ինչ էր։ Օ, հաղթանակին դեռ կհասնենք։ Այսինքն չի ավարտվել դեռ ամբողջությամբ։ Չէ, չի ավարտվել եւ եթե ավարտված էլ լիներ, չէինք ասելու, ոնց Այսինքն ավարտվել, սպասելիքներն ինչն են։ Այո, տեսեք, Հերոսների լիգան ռեալիթի շոու է, որի շրջանակներում, ինչպես Վահեն նշեց, պատանիները, ովքեր մաքսիմալ առանց զսպելու են արտահայտում իրենց էմոցիաները, քանի որ գտնվում են այդ տարիքում, մրցում են իրար դեմ, մրցում են երկրից դուրս, տանից հեռու եւ բացի այդ բարձում են միջանձնյա հարաբերություններ, ինչպես ընդունված է ռեալիթի շոուներում, մասնակիցներ են դուրս մնում, նեղանում են իրարից, սիրահարվում են իրար, երևի։ Մի խոսքով այդ ամենի մեջ միշտ պայքար է ուղեկցում իրենց եւ այդ պայքարի արդյունքում պետք է ընդամենը մեկ գլխավոր հերոս հասնի հաղթանակի։ Իսկ թե ինչպես կհասնի եւ ինչ երբ կհասնի, դա արդեն պետքա խնդրենք հեռուստադիտողը, որ ուշադիր հետևի որպեսզի հատեցնի այդ կրքերը, այդ անմարդկային էմոցիաները, այդ հուզումնալից եւ հուզառաջ ելևէջները, որոնք պատում են մոտավորապես։ Արդեն իսկ բավականին հետաքրքիր է, բայց հետաքրքիր են շատ այդ խաղային հատվածները, ինչպես է կընտրում խաղերը, ինչ փորձությունների միջով պետք է անցնեն։ Քանի որ վերջի ես 10 տարվա ֆիզկուլտուրայի ուսուցիչ եմ։ Շատ դժվար օր է։ Ամենաբարդ խաղերին բնականաբար տիրապետում է։ Այո, այդ շարժը խաղերը ուսումնասիրել ենք։ Դեռ ինստիտուտի տարիքից աշխատանքային փորձից հասկանում ես ինչ խաղեր կարելի է ներգրավել, որոնք են շարժախաղեր, որոնք են ավելի շատ կոորդինացիայի վրա հիմնված, որոնք են արագաուժային խաղեր, դիմացկունություն եւ այլն։ Այդ տրամաբանության մեջ երեխեքին այդ ամեն ինչը բացատրվում էր ու խաղում են։ Շատ դեպք ասեմ, ավելի դուք էլ մեզ հաջողով խաղ եք, քանի որ դուք էլ կարելի ասել պատանի։ Դուք մեզ այդպես մի նայեք, մենք մի փոքր ավելի ծեր կանայք ենք, ովքեր դժվար կարողանային այդքան կլոր բաների մեջ շարժվեն։ Չէ, բայց ինչի՞ չի լինում, հարգելի։ Բայց իհարկե շատ հաճելի է եւ դիտեցինք տեսանյութը։ 19 տարեկան եք ասել։ Շնորհակալ եմ, ես ինտելեկտուալին ուղղակի կարող եմ մասնակցել, ոչ սպորտային։ Ինտելեկտուալ, դե արի հարցնեմ, գնաց։ Լավ, մի բան հարցնեմ։ Եթե խոսում ենք reality show-ից, reality show-ն ինքը շատ լավ ֆորմատ է, որն ամբողջ աշխարհում բավականին ընդունված է, բայց մենք Հայաստանում այդքան էլ լավ փորձեր չունենք reality show-ին, որովհետև reality show-ից մեկ քայլ է, հա, երբ անցնում ես մի ուրիշ կետ եւ այն այլևս այդքան գեղեցիկ չի դիտվում, այլ էլ պատանիների հետ։ Արդյոք այս սերնդափոխությունն է թույլ տալիս, որպեսզի այսօր իսկապես կարողանանք լավ reality show-ներ ստանալ, թե միևնույն է պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում միշտ կարողանում եք, հա, այդ չափը եւ այդ կետը ճիշտ պահել reality-ն ունենալու համար։ Իրականում ոչ մի հեռուստանախագիծ հնարավոր չէ հաշվարկել իր հաջողությունը, հա, հաջողությունը կախված չէ հաշվարկից, հաջողությունը կախված է հաջողությունից։ Բայց ես կխաբեմ, եթե չասեմ, որ մենք իրականում շատ գործոններ ենք հաշվի առել, որպես գեղարվեստական մարդիկ, որպես նաև պրոդյուսերական մեծ փորձ ունեցող մարդիկ, մենք հիմնվել ենք այն բանի վրա, որ բացի real time մարդկանց կյանքը ցուցադրելը, պետք է նաև յուրաքանչյուր կերպար բացահայտի իր կյանքի պատմությունը, թե ինչերի մեջով է նա անցել, որ հասել է այդ տարիքին, ինչ դժվարություններ է ունեցել, ինչ հաղթանակներ եւ ինչ պարտություններ է ունեցել, եւ այս առումով հերոսների լիգան նաեւ ինչ որտեղ ավելի լայնացնում է իր թիրախը եւ արդեն ավելի հետաքրքիր է դառնում միջինից բարձր տարիքի հերոստադիտողի համար։ Բացի այդ, չմոռանանք, որ ես եւ Վահեն լինելով նույն սերնդի ներկայացուցիչներ, Վահեն իր հսկայական արդեն պրոդյուսերական փորձով, ես իմ հսկայական գեղարվեստական փորձով գումարեցինք այդ ներուժը իրար եւ փորձեցինք այդ բացերը, որոնք, ինչպես ասացիք, շատ reality show-ներում ակնհայտ է, փորձեցինք լրացնել եւ եթե կատակը դնենք մի կողմ, ապա ես հավատում եմ, որ հերոսների լիգան իրոք հեղափոխական նախագիծ է, որը գալիս է հենց Շանթ հերոստաընկերության եթեր եւ կարծում եմ այս կիրակի օրվանից մենք մշակույթ ենք փոխելու եւ reality show-ները դառնալու են ավելի ակտուալ ֆորմատ։ Հիանալի։ Ասացիք, որ դեռ չի ավարտվել նկարահանումները կարծես թե մեծամասամբ եւ հաղթողին դեռ դուք էլ չգիտեք։
հաջորդ փուլերը որտեղ են նկարահանվելու, էլի Եգիպտոսում, թե արդեն կշարունակեք Հայաստանում։ Նախատեսում ենք Երևանից դուրս պարտադիր, իսկ թե Հայաստանում կլինի, թե Հայաստանից դուրս, դա արդեն ընթացքը ցույց կտա։ Քանի որ այնուամենայնիվ լոկացիան, որպես այդպեսին, մեծ դեր է խաղում այս պարագայում։ Քանի որ տրամադրությունը հոգեվիճակը շատ լուրջ փոխում է։ Ու այս պարագայում նաև եթե մի փոքր անդրադառնանք նախորդ հարցին, ապա շատ ճիշտ հարցեր, քանի որ մենք բացառել ենք բոլոր դասական այս reality show-ների սանդղակը կոնտենտի առաջին լեզին, որովհետև մեր մոտ պատանները երկրորդը մեզ դա դուր չի գալիս ու եթե տեսնեք մեզ մոտ մենք չենք հրավիրել այդ կոնցեպտի բլոգերների նույնիսկ մենք չենք հրավիրել այդ կոնցեպտի կոնտենտ արտադրողների Շնորհակալություն։ Հա, չէ, իսկական շնորհակալություն։ մենք հրավիրել ենք առաջին հերթին այլ արժե համակարգով, այլ չափանիշներով մարդկանց, օրինակ մենք ունենք ինֆլուենսերներ, որոնք ընթացքում կբացահայտվեն նույնպես թատրոնի դերասաններ են, նույնպես այլ մշակույթի ներկայացուցիչներ են։ Այսինքն այսօրվա այդ տրենդը որ կա, որտեղ հրավիրվում են վերանշված կոնտենտ արտադրողները, այդ հեշտ մարսվող ոչ մի բացասականով չեմ ասում։ Հա, մենք փորձել ենք դրանից այսքան գնալ։ Հենց այդ է պատճառը, որ մեր ճյուշը ասում է, որ մենք փորձելու ենք փոփոխություն մտցնել։ Քանի որ համացանցի կոնտենտի առաջատարներին երբ բերում են հեռուստատեսային դաշտ եւ փորձում են հենց այդ կոնտենտ արտադրողների հաշվին ինչ որ դիտողություն հավաքել, հա, ինչ որ խայբ հավաքել, դա կարծում եմ բնականաբար բոլորս էլ ինչ-որ ժամանակ մեր կյանքում արել ենք այս բաներ, բայց հիմա եկել է ժամանակը, որ երևի պետք է մի փոքր փոխվի այդ ամեն ինչը։ Մեր մասնակիցները, մեր հրաշքները, ինչպես նկատեցիք, շատ անկեղծ են, իրենք շատ բնական են կադրում, իրենք չեն թաքցնում իրենց իրական էմոցիաները եւ այս դեպքում կարծում ենք, որ Հերոսների լիգայի այցեքարտը հենց դա է լինելու։ Բայց այս աղջիկներին ուզում եմ հարցնել, արդյոք նրանք մասնակցում են հաղթանակի համար եւ ի վերջո ինչու է լինելու գլխավոր հաղթանակը։ Իրականում, երբ որ խաղում ես, ընթացքում դու բնականաբար ուզում ես, որ հաղթանակ ձեռք բերես, ու ես հեռուստադիտողին խորհուրդ կտայի նայելուց, ընտրան իրենց սիրելի կերպարը, սիրելի հերոսը, ու երբ որ իրենք ունեն հստակ նպատակ, որ ուզում են այդ հերոսը անցնի հաջորդ փուլ, այլ ավելի հետաքրքիր դիտելը կլինի։ Ես բնականաբար պայքարում եմ հաղթանակի համար, որովհետև ինձ թվում է յուրաքանչյուրով մասնակցում ինչ-որ բանի, ուզում է հաղթանակի հասնել, բայց եթե ասեմ, որ խաղի ընթացքում Որտեղ հույս չունի։ Բայց եթե ասեմ, որ խաղի ընթացքում ամեն ինչ մոռանում էի, անում էի ամեն ինչ հաղթանակի համար, սուտ կլինի, որովհետև իմ կողքին իմ ընկերներն էին ում հաղթանակը ես նույնպես շատ ցանկանում եմ։ Այս անկեղծությունն է կարծում եմ, որ իսկապես հանդիսատեսին հեռուստադիտողին շատ դուր է գալու, որովհետև հիմա էլ աղջիկները խոսելիս բավականին անկեղծ են, բավականին բաց են եւ իսկապես չեն էլ թաքցնում, որ նրանք պայքարում են հաղթանակի համար։ Դիսոնանսը շատ լավ բան եք ասում, այդ դիսոնանսը երբ կողքդ ընկեր դա նստած, դուք այսքան ժամանակվանից իրար հետ եք, հա ու դու պետք է պայտակ քվյարկես իր դեմ, նայելով իր աչքերին։ Նայես ասես, Ջուր ջան, ես ուզում եմ դու էլ չլինի կամ վայ ջան, ես ուզում եմ դու էլ հա, վայ ջան, ես ուզում եմ դու էլ մեր հումորային նախագծում չլնես, ես ուզում եմ լինեմ քո շեֆը։ Չեմ կարա ես Դու չէ, դե ինձ մի օգիտ ես ասել եմ մի անգամ։ Հա, դու, հա։ Ու դրանից հետո մենք ճիշտ հետ նախագիծ ենք անում։ Հույս ունեմ, բայց հարաբերությունները ամեն դեպքում չեն փչանա մասնակիցների իրար։ վստահ չես կարող լինել։ Այս ինչ դժվարությունների եք հանդիպել այս ընթացքում, այ օրինակ հենց այս տեսակ ընտրություններ։ Խաղերի ընթացքում բացահայտել ենք հենց ինքս ինձ ես բացահայտել եմ Աննային ու բացահայտել եմ շատ մարդկանց, որովհետև խաղի ժամանակ բոլորը ցույց են տալի իրենց լրիվ ուրիշ կողմից։ Իրական դեմքը, հա, կոպիտ ասած։ Կան մարդիկ, ովքեր որ դու նեղանում ես խաղի ընթացքում, լինում է որ մեկը մեկին կոպիտ ասած դավաճանում է խաղի ընթացքում, մեկը մեկից նեղանում է կամ հակառակը ընթացքում դու մոտիկանում ես նենց մարդու հետ, որ չէիր սպասում, որ սկզբից կարա իր հետ մոտիկ լինես։ Այսինքն այդ պրոյեկտը մեզ շատ մեծ բան է տվել է ընկերություն, իրականում շատ բացահայտումներ ենք ունեցել, իրականում իսկական դեմքեր ենք տեսել, թե ով ինչ դեմք ունի եւ այլն, բայց լավ իմաստով եմ ասում, վատ իմաստով չէ։ Դեռ վատ իմաստը կարծում արժևում է։ Ես նենց մարդ եմ, որ ես կարծում եմ, որ հաղթանակը հաղթանակ, բայց կա մի գիծ,
որ չպետք է անցնի, Այսինքն յուրաքանչյուր մարդու մոտ այդ գիծը իրանն է։ հա, Այո։ Գիտեք ինչ նուրբ բան կար, նաև այդ ընթացքում մենք ունեցանք, օրինակ մեր եթերի ընթացքում կտեսնեք, երբ մանավանդ այս մեր հրաշք սերունդը ժամանակակից երևի հոգեբանական տրենդերի մեջ է այսօր, երբ ինչ որ բան լինում է ոչ թե ես եմ մեղավոր, այլ իմ արմատները, ծնողներս Մանկությունից է եկել։ այդ մանկության տրավման, երբ դու պատասխանատվություն ես քո արած որոշման, քո արած քայլի, դու թողնում ես ինչ որ այլ ուժերի վրա, քան որ դու ես դա արել։ Իսկ ես արել եմ ու պատասխանատվությունը ես պետք է կրեմ, այդ հոգեվիճակը շատ արագ տենդենսով գալիս առաջ։ Ու մանավանդ մեր սերունդը գիտեր փոքրուց մենք օրինակ, որ եթե մի բան արել ենք, մենք պետք է պատասխան տանք դրա համար։ Եվ վերջը մեր սերունդը նաև որ անցավ ցուրտ, մութ, սով եւ տարիների միջև, այդտեղից քաղեց մի բան, որ շատ լավ էր, սա մեր կյանքի փորձն էր։ Մեղադրյալներ չփնտրեցինք, հետաքրքիր է։ Այսօր ինչա կատարվում, այսօր կատարվում է հետեւյալը։ Ինձ մոտ մի բան լավ չի, բոլորը մեղավոր են բացի ինձանից։ Այո, մենք նաև զգտում ենք եւ շատ ենք ուզում, որպեսզի այդ եկող սերունդը նաև այդ հոգեվիճակ ունենա, որ ինչ լինում է քո կյանքում, պատասխանատուն դու ես։ Դու պետք է վերցնես քո վրա, տանես առաջ։ Երբեմն պետք է կոմֆորտի զոնայից դուրս գալ եւ պայքարել եւ ինքնուրույն վաստակել այս աշխարհում, այս կյանքում լիարժեք ապրելու իրավունքը, ոչ թե դուրս չգալ կոմֆորտի զոնայից եւ մեղադրել շրջապատող միջավայրը։ Ամենքին ձեր ձայնը թվեք։ Հիմա դեռահասներին իսկապես հանել եք այդ կոմֆորտ զոնայից, դες հետ տարել եք Եգիպտոս եւ ասում եք դիմացեք։ Թվացյալա, որ Եգիպտոսում պետք է կոմֆորտ զոնա լիներ, բայց ընդհանրապես երբ տանից հեռու ես, երբ 38 աստիճան ջերմաստիճանի արևի տակ ես, երբ պայքարում ես, երբ մի խոսքով երբ ընկերդ դուրս է մնում նախագծից, երբ քո դեմ են քվեարկում, այդ ընդհանրապես կոմֆորտի հետ ոչ մի կապ չունի, բայց բնականաբար Եգիպտոսը այս նախագծի գույնն է եւ էկզոտիկան եւ դա լրացուցիչ հանգամանք է, որ հեռուստադիտողին կարող է ավելի հետաքրքիր լինել դիտել նախագիծը։ Իդեպ մեր գործընկերներին էլ ուզում ենք չմոռանալ եւ շնորհակալություն նրանց հայտնել։ Իդեմս Trio Studio-ի, որտեղ Վահեն դասավանդում է եւ մեր ընկերների Գրիգորի Դանիելյան եւ Ռիփսիմե Ելինյան, ովքեր մեր կողքին էին եւ իհարկե բոլոր մասնակիցներին եւ աշխարհի ամենալավ արվեստի դպրոցի տնօրենին Մարիամին Դավթյան, իմ կյանքի միակ սիրուն, ուզում եմ ողջունել եւ շնորհակալություն հայտնել։ Այո, մեր Մարիամն էլ իրոք Ջուշիկինը այդ օրերին բնականաբար ամեն հարցով կողքին էր եւ փորձում էին այդ ընտանեկան կոնցեպտի մեջ ամեն ինչ Մեր հավասար պայքարում էր ընկեր Մարիամը։ Ու ես նաեւ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկերոջը Աղթամարտուր ընկերությանը, որովհետև նրանք ֆենոմենալ պայմաններ մեզ համար ստեղծեցին ժողովուրդ ջան։ Դա ֆենոմենալ էր, շնորհակալություն Աղթամարտուրին եւ մասնավորապես մեր Վահանին, ով այդ ամենը կազմակերպեց։ Ահա, հասկանանք երբ կարող են դիտել հեռուստադիտողը այդ հրաշալի նախագիծը Կիրակի օրը ժամը 18:10։ Այո, Կիրակի 18:10։ Ավելացնելու բաներ ունեք, ինչ կմաղթեք հեռուստադիտողին, որպեսզի մենք ձեզ ենք հրավիրել, որ եկուս միսոր մասնակցեք։ Ոյ, Հասուն կգա։ Հասուն կգա։ Հասուն հաստատ կգա։ Ես այդ ֆուտբոլի թիմից եմ։ Բաց ֆուտբոլի թիմից եմ ես։ Ես կգամ, կպայքարեմ Հասմիկի համար։ Իհարկե շատ լավ նախագիծ է։ Ես արդեն այսպես անհամբեր սպասում եմ։ Ես էլ ունեմ այս տարիքի երեխաներ եւ վստահ եմ, որ երեխաներս պիտի ասեմ, եկեք նստենք միասին դիտենք։ Վստահ լինելով, որ երեխաներս ինչ որ մի բան կսովորեն։ Կսովորեն, ինչպես նշեցիք, պայքարել, կսովորեն, որ ամենակարևորը ընկերությունն է, սա խաղը եւ այլն, արդեն իսկ հասկանալով նախագծից։ Շնորհակալություն։ Ձեզ ելի հեռուստադիտող, ներողություն, եւս մեկ անգամ հորդորում ենք Կիրակի օրը ժամը 18:10-ին ամբողջ ընտանիքով նստել եւ դիտել։ Եկեք խոսենք այն մասին, որ շատ քիչ են հաղորդումները, երբ իսկապես կարող ենք ընտանիքով նստել դիտել եւ հաճույք ստանալ եւ մեծ համար ընտրել լավագույն թիմերն ու պայքարել։ Միանշանակ համամիտ եմ, բայց ես ուզում եի ակնարկել, որ հեռուստադիտողներից շատերը, ովքեր կլինեն երիտասարդներ, նրանք վստահաբար կուզեն մասնակցել խաղերին, այ կունենան հետագայում նման հնարավորություն։ Բնականաբար ունենալու են այդ հնարավորությունը։ Մենք ինչ Մենք դուք եք մասնակցել։ Չէ, հաջորդը մենք ենք, երեխեք գնալու, հերիքա։ Այս ինչ երեխեք են։ Այո, մենք այդ հնարավորությունը կընձեռենք նախագծի ընթացքում այդ ամեն ինչը մենք կհայտարարենք
երբ, որտեղ եւ ովքեր կարող են միանալ Յոլալի։ հերոսների լիգային եւ դառնալ այդ հրաշալի նախագծի մի մասը։ Շնորհակալություն, ուշադիր Մենք եղեք, կացնենք իրեկանը առաջ։ բաց չթողնեք։ Ինչ է մեզ հիմա սպասվում, Հասմիկ։ Երաժշտություն, Շանթի հետ։ Գնացինք։